Ֆինանսական գրագիտության անհրաժեշտությունը կենսաթոշակային բարեփոխումների համատեքստում ծրագրի շրջանակում Լոռիում հանդիպում էր կազմակերպվել մարզի բնակիչների հետ։ Ծրագրի հիմնական նպատակն է Հայաստանի բնակչության իրազեկել կենսաթոշակային նոր բարձրաստիճան համակարգի ներդրման եւ այդ նոր համակարգի համատեքստում ֆինանսական գիտելիքների անհրաժեշտության մասին։ Ծրագիրն իրականացվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կենսաթոշակային եւ աշխատանքային շուկայի բարեփոխումների ծրագրի եւ ֆինանսաբանկային քոլեջ հիմնադրամի համագործակցության շրջանակներում։ Իրականացման աջակցում են Երևանի քաղաքապետարանը, Հայաստանի Հանրապետության մարտպետարանները, նաև կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոն հիմնադրամը։ Նախատեսվում է բոլոր մարզերում իրականացնել կենսաթոշակային բարեփոխումների եւ դրանց տեսանկյունից ֆինանսական գրագիտության բարձրացման անհրաժեշտության իրազեկում բնակչության շրջանում։ Իրազեկվելու է առավազն 1200 մարդ։ Այս նպատակով ստեղծված աշխատանքային խմբում ընդգրկված են ֆինանսների, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունների, կենտրոնական բանկի, Հանրապետության ֆինանսական համակարգի առաջատար մասնագետներ։ Վանաձորի հանդիպմանը կենսաթոշակային համակարգի բարեփոխումները ներկայացրին կենտրոնական բանկի խորհրդի անդամ Ահարոն Քիլինգարյանը եւ ֆինանսների նախարարության լիցենզավորման գործակալության պետ կենսաթոշակային բարեփոխումների ղեկավար Կարեն Թամազյանը։ Մինչ օրս մեր երկրում գործում էր սերունդների համերաշխության համակարգը, այսինքն այսօրվա աշխատողները ֆինանսավորում են այսօրվա թոշակառուներին։ Աշխարհում գործում է նաեւ արդարացիության համակարգը, ինչն է նշանակում է, որ գործունակ տարիքում մարդը վճարում է կենսաթոշակային տարիքում ապահովելու համար իր եկամուտները։ Հայաստանի Հանրապետությունում փորձ է կատարվել կյանքի կոչել այս երկու համակարգերի համադրումը։ Բացի պետության կողմից վճարվելիք կենսաթոշակի, ներկայումս ներդրվող համակարգով մարդիկ նաև կստանան ֆինանսական կառույցների կողմից ստացվող կենսաթոշակ, կկուտակեն այլ համակարգերում եւ մի վիճակ կստեղծվի, որ տարբեր ուղղություններից մարդիկ կենսաթոշակ են ստանում։ Թամազյանը վստահ է, եթե մնագործող համակարգը պետությունը կկանգնի ֆինանսական լուրջ խնդիրների առջև։ Կառավարությունը նախաձեռնել եւ իրականացնում է կենսաթոշակային բարեփոխումներ՝ նպատակ ունենալով համակարգը դարձնել ֆինանսապես կայուն, ապահովել ուղղակի կապ կատարված սոցվճարների եւ կենսաթոշակի չափի միջև։ Իմ նման աշխատողները պակասում են եւ մարդիկ, ավելի մեծ տարիքի մարդիկ շատանում են մեր հասարակության մեջ։ Հաստատ բոլորը երկարապրեն, բոլորս երկարապրենք։ Այնուամենայնիվ այդ հարցով պետք է զբաղվել, որովհետև մենք ուզում ենք, որ իրենք բոլորս ջահելը հիմա այդքան էլ լավ չի, զգում դրա կարևորությունը։ Ինչքան տարիքը մեծանում է, այնքան ավելի շատ են մարդիկ զգում դրա կարևորությունը։ Մասնագետները վերջում պատասխանեցին նաև ներկաներին հետաքրքրող հարցերին։ Բնակիչներին հետաքրքրում էր մասնավորապես այն, թե ինչպես են երիտասարդները կենսաթոշակային ֆոնդում ներդրում կատարելու, եթե մեծ մասը գործազուրկ է։ Ներկայացվեցին այժմ գործող բաշխողական կենսաթոշակային համակարգի մի շարք խնդիրներ, խոսվեց միջազգային փորձից։ Հերմինե Զարմանյան, Վազգեն Մինասյան, Մոլորակ։